Բարև բոլորին, ձեզ Խորեն Գեյմերը, ու այսօր էլի մենք նկարում ենք պակերը, ու այսօր մեր հետ է Սոֆին, ժողովուրդ, Սոֆի, խոսա, լե, խոսա, խոսա դու։ Բարև ձեզ։ Ոյ, Սոֆ։ Ես գիտեմ Ալեքսը։ Ալեքսը ինձ Անուշիկ դասարանում ասում էր, Սոֆ, հանգստություն։ Վիդեոների մեջը բան էիր անում, ձեն էիր հանում։ Հա, դե սուս։ Ժող մի կենտրոնացեք դրա վրա։ Okay։ Ու այսօր ժողքս մենք 23 000 համացվետ ունենք, բայց այդ հələ դեռևս ամենը չի։ Как бы մենք ստեղ ունենք 4 հատիկ draft։ Ու ես որոշել եմ, որ как бы Ռոբերտո Կառլոսինցը չեմ բացի, որովհետև իրանցը դե լոգիկայով դժվար ինձ նորմալ բան տան դե, որտեղ որ ավելի շատ լավ բան կա, ես էլ նրանց եմ բացում, ինչպես միշտ։ Մեկ էլ տեսոր, մեկ էլ տեսոր։ Ես ինչպես միշտ հեռացի մեջ։ Դե Սոֆին գալիս է, իբր թե վիդեո նկարելու, հեռախոս ու как бы ինքը միշտ հեռախոս է նայում։ Դուք մի մտածեք, որ ինքը ինձանից շատ բան անում։ Երկուսին գումարած երկուսին ինչ ա անում? 4։ 4-ին գումարած 4։ 8։ Չգիտեմ, Սոֆ ջան, ես ով եմ որ իմանամ։ 10-ին Ու ես որ մաթեմի թեմատիկները աշխարհի ամենադժվար թեմատիկներն ա, Սոֆ, շատ դժվար թեմատիկներ ա։ 10-ին գումարած 10։ Ես որ 9 եմ ստանում, ես մաթեմից շատ լավ եմ ժող, ես որ 9 եմ ստանում, մի 3 ա իմ թեմատիկի գնահատականը եղել, նույնիսկ ստե կարացենք առնենք, 3 ա, 3 եմ իմացել, թե ինչ եմ ստացել ու 9 էր եղել, 3 եմ իմացել։ Ինչ ասածս, որը շատ սիրուն քարտեր ա, всё-таки ասենք։ Ռոնե, ասենք կուզեի բացեի, բայց դե նեն շեր մեզ դրաֆտները մեզ հելել թափում ա, հելե ուտամ ա մեզ, որ ինչ ասես բացենք էլի։ Որը բայց շատ սիրուն են իրանց քարտերը, իրոք ցա կուզեի, բայց էսի մեր համար հիմա ավելի լավ ա։ Հա, չէ, հաստատ էսի ավելի լավ ա, 100%։ Ու ես չգիտեմ, ինչ ա, ստե սենց։ Как бы լավ, էդի տենց, էսի ստե, էսի հեչ։ Как бы արդեն կարանք եթանք բացենք։ Սոֆի էլ արի։ Արի երկու հատիկ սրանք սեղ մի մհատիկ գնաց։ Սոֆին как бы առաջին դասարան ա, ժող։ Ա, Սոֆի ջան, մի գնա, մի գնա, արի ստե, մի գնա։ 7 եմ, բայց առաջի դասարան եմ։ 7 նկատի ունի 7 տարեկան։ Էսի walkout ա, Սոֆի, walkout ես բերեմ ես։ 7, ես պետք է 6-ին որ գնամ։ Չէ, էդ Սոֆի walkout-ից է 116։ Ոչ չի։ Ա, չէ, լավ, էդի ուրիշ բան է։ Ինձ walkout չկա, ու եկեք մի անգամ ես մի հատ 10 հատիկանոց։ Կարա մի հատ 119 կամ 120 տա, մնացածը զիբիլ ասենք։ 110։ Ասենք, խի հենց պզը ժող։ Արա ուրիշ դիրք չկա։ Էս խաղի մեջ սաղ իմ ինադու ա։ Իմ ինադու ա, ժող։ Այս չէ, սրան պետք չի։ Արա դու էլ ո՞ր դիրք ես կարում խաղաս, տղաս։ Այ։ Ֆուտբոլ են խաղում։ Հա, ՑՊ ա ինքը կարում խաղա։ 117 ՑՊ մեզ как бы պետք ա, ժող։ Ուսան դու իրոք կարում ես ՑՊ խաղաս։ Դու կարում ես, չէ՞, ՑՊ խաղաս։ Եթե ՑՊ կարում է խաղա, մենք իրեն փազլի չենք փոխանակի։ Իրան մենք կդնենք ՑՊ։ ՑՊ-ն ինչ է։ Սոֆի ջան, դու շուտ շատ պիտի խաղաս, ես խաղա որ նոր ջոգես։ ՑՊ-ն ինչ է։ Էй, ՑՊ չի կարող խաղալ ժող։ Բան ինչ էր գրել։ Հավայ ուժեղացրին կարա։ Իա։ Ժող չջոգի։ Ինչպես միշտ ես այնտեղ էլ պառկած հեռախոսով ու բան եմ ուտում։ Երեխեքը տենց են ժող։ Մանավանդ Սոֆին։ Ախպեր, ես չջոգի, հիմա էսի ինչի կարանան ՑՊ խաղա։ Հələ քելե մի հատ բան անենք, ասենք։ Տնենք ուժող, եթե չլինի դուք ինձ մի հատ կբացատրեք, էլի։ Ա, չէ, եղավ ՑՊ։ Եղավ ՑՊ։ Հասկանալի է, ես փաստորեն ճիշտ էի անում։ Էլ չեմ կարա, չէ, երևի, չէ, էլ չեմ կարա, էլ չի երիքում։ Այ, ուր եմ մտնում, նավիկները պիտի ուժեղացնեմ։ Կգբու։ Նտենամ հիմա, որ ստենամ իրան ՑՊ, ինքը քանիս կխաղա։ Դժվար 120 խաղա ինձ թվում է։ 117։ Այսօր սենց անենք։ Այ այսպես անենք։ Ախպեր, էլը մի րոպե էլի։ Ու այս էլ, այ այստեղ սենց ավելի լավ չի անում։ Հələ մի հատ էսի հասկանամ, ժողս։ Մի հատ էս պա հասկանամ։ 122, 118։ 120, էս է որ կաստե, ինձ թվում ավելի օգուտ կտա։ Հա, ստե ավելի օգուտ է տալիս ՑՊ դիրքում։ Ամեն ինչ ես Ջաո Կանսելոյից։ Իա, ոնց որ էլի ցամացովետներ ենք, հա, ունենում, հեհեյ։ Էս, հա, էլի ենք ցամացովետ ունենում, հետո ինչ։ Բայց էսի այսօր չեմ բացի, ժող։ Իա։ Հələ տենենք այսօր ես քանի փազլը։ Եթե ինչ ասես գները չէի տեսել, ժող։ Խի Ռոբերտո Կառլոսը սենց էժան։ Խի։ Որը բայց ես ինչքան խաղացող ունեմ, ժող։ Սա քիչ է, հələ տենենք։ Ուրեմն ինչ չի քիչ, ողբելով շոտ է։ 29-ը։ Բայց ես էսի հիմա չեմ անի, ժողաս։ Ժողաս չեմ անի էսի ես հիմա։ Հիմա, հիմա դու կիմանաս։ Լավ, եկեք մի հատ էլ բացենք հետաքրքրության համար։ Հետո ես էլի կհավքեմ, էլի, դե կայֆեր, կայծեր կանեմ։ Արի։ Մի հատ էլ ենք ուրանչեր առնում, սրանից ենք առնում ու այդ ենք բացենք։ Օհ, как бы էլ ինչ արժի անել, էլ ոչ մի բան չարժի անել։ Մի հատ բացում ենք, ոչ մի բան։ Այս զելը տենան գոնե ինչքան է։ Հիմա դու կիմանաս, քո սերը իմ համար է։ Արդեն 30 հատ։ Ու ժողովուրդ ջան, այսօրվա համար պատրաստել էի այսքանը, դե ինչ, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, ձեր դրխորեն գեյմերը, ստեսություն, տնանք ստե ինչ կա նոր էլի, մի հատ ասենք պականեր էլի, как бы։ Վայ, արա, էսի միջը բացի։ Պրոստը իրանցից ես չունեի, հələ մի հատ նայեմ, էլի, կարող է ունեմ, ժող, պրոստը նենց եմ մոռացել, դաժե չեմ հիշում, լուրջ եմ ասում։ Ու как бы ով չգիտի սրանք ինչից հա տալի, ժողս, մտնում եք վսատակա եք խաղում, равная игра եք խաղում, դրանք տալիս է։ Իսկի եմ ասում, ժող, որովհետև ես այն վաղ ես իրոք չգիտեի։ Իրոք չգիտեի, ժող։ Այս 2 տարի կբացի։ Դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, սև էկրանը։ Դե ինչ, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին։ Ձեր հետ էր Խորեն Գեյմերը։ Դե ինչ, stay tuned։